Դե երեխաները փակում են խաղում, իսկ մայրիկների համար շատ հաճախ այդ խաղային միջավայրը խոհանոցն է, որտեղ էքսպերիմենտները եւս խաղային մոտիվով են շատ հաճախ արվում ու ինձ թվում է, որ սա կփաստի մեր Անուշը բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս, բարի լույս։ Այո։ Դե դու էլ ես էքսպերիմենտները, չէ՞ իրականում։ Այո։ Իսկ համաձայն ես, որ խոհանոցն էլ իր եղանակներն ունի։ Անպայման մի հատ ասեք, օրինակ այսօր նայելով այս գույներին ինչ եղանակ է այստեղ։ Ես արդեն ազնվամորին տեսնում եմ եւ ամառ, ջերմություն, լավ տրամադրություն։ Ի վերջո գնում ենք արձակուրդ։ Նախ արձակուրդյան բան ենք այսօր պատրաստելու փաստորեն։ Եվ այսօր գիտեք հենց մամաների համար, երբ երեխաները օրինակ գնան բակ խաղան, շատ արագ, երբ ընկերուհու հետ, հարևանի հետ որոշում են ինչ-որ մի օրինակ սուրճ խմել, բայց այդ պահին որևէ քաղցր չունեք, կարող եք շատ արագ թխվածքաբլիթով պատրաստել եւ որևէ մրգով։ Այս դեպքում ես վերցրել եմ ազնվամորին, մոշը եւ հապալածը, բայց ինչ միրգ կամ հատապտուղ տանը կա, կարող ենք օգտագործել։ Մենք պատրաստում ենք աղանդեր թխվածքաբլիթով։ Հիմա մենք այստեղ կավելացնենք հալեցրած կարագ։ Թխվածքաբլիթը նախապես մանրացրել ենք։ Մանրացրել ենք, այո։ Եվ կխառնենք կարագով ու մենք նուշը բովեցի այստեղ եւ հիմա նուշը կկտրենք, կավելացնենք թխվածքաբլիթին ու այս գեղեցիկ բաժակների մեջ կպատրաստենք աղանդերը։ Ինչպես է կոչվում այս ստեղծագործությունը։ Եկեք մտածեք, ձեզ մոտ լավ է ստացվում։ Այս եթերաշրջանի կարծես եզրափակիչ երաժշտական խոհանոցային ելույթը պիտի տեղի ունենա։ Երկընտրենք ամեն դեպքում։ Մինչև դուք կընտրեք, ասեմ, որ նաև սուրճ ենք պատրաստելու, սոցհարթակներում թրենդային սուրճ, այսպես ասած, խտացրած կաթը, խտացրած կաթը եւ սուրճը։ Լուծվող սուրճ։ Ես այստեղ փորձեցի, բայց մի քիչ երկար ժամանակ է պետք, որպեսզի դառնա փրփրանման, հա։ Եթե ինձ կօգնեք, կարող եք որևէ մեկը գալ, այստեղ օգնեք սուրճը պատրաստել։ Չէ՞։ Գիտեք, ամառ է։ Վերջին եթերն է, Վերջին եթերն է եթերաշրջանի արցակ։ Եվ դու դեռ երբեք չես եղել այն անկյունում, չէ, երբեք չես եղել, թե եղել ես։ Եվ կարծես խոհանոցը ի վերջո պիտի դառնա իմը, չէ։ Գուցե, հենց Այսպես այս չի կարող օգոստոսին։ շարունակվել։ Կարծում եմ ճիշտ օրն է։ Գնա։ Ճիշտ պահ, այո։ Բայց վերադառնալու խոստում։ Բայց քեզ հանձնարարում եմ մտածես դուետի մասին, որովհետև այս ստեղծագործությանը անվանում է պետք տալ եւ երաժշտական ձևավորում։ Ընթացքում մենք կներշնչվենք ստեղծագործության Պատրաստման պատրաստման ընթացքից նաեւ։ Այո, Ինային ճանապարհում ենք խոհանոց այս եթերաշրջանում առաջին եւ թերևս վերջին անգամ, քանզի դժվար Սա պարտավորեցնող պատասխանատու իրադարձություն է։ Այո, հիմա ես այստեղ արագ ասեմ ինչ պետք է անենք, ավելացնում ենք 2 գթալ սուրճ, խտացրած կաթ, Բա Ինան ինչ է անելու Անուշ։ պետք է խառնի։ Հա, հասկացա։ Դա լուրջ գործ է, Համլետ։ Խոհանոցում ամեն ինչ սկսվում է խառնելուց։ Խառնելուց, այո։ Կարևորը խառնվեն բաղադրիչները։ Ահա, այդպես եւ խառնենք։ Ոչ թե մարդիկ։ Ստացվում է։ Այո, այո։ Ուղղակի խտացրած կաթը թանձր է, դրա համար երբ որ մի քիչ ավելի Մի քիչ դժվար է դեռ։ Այո, բայց հիմա կստացվի։ Իսկ այդ ընթացքում ես բոված նուշը արագ այսպես մանր կտրտում եմ եւ ավելացնում եմ, ասեմ որ բոված նուշը շատ անմահական համ է տալիս։ Պտտվող հողմերի դարավանդը կանվանենք այս սուրճը։ Պտտվող հողմերի դարավանդը։ Դե որովհետև պտտելով ես ամեն դեպքում ստանում դու այդ սրճահողմերը, հա։ Որը ճաշակելու են քամուց քշվածները։ Գուցե։ Այո։ Ինձ դուր է գալիս։ Չգիտեմ։ Սա վտանգավոր է։ Կարող եք ես խոհանոցն ամբողջովին դուր գա արդեն ինը ավելի շատ լավ է ստացվում։ Թերապևտիկ ինչ-որ բան կա, ինչպես խաղերը երեխաների համար։ Հիմա մենք ավելացնենք թխվածքաբլիթին եւ այստեղ ես պատրաստել եմ սերուցքով եւ կրեմ պանրով, կրեմ
Հիմա մենք հերթով իրար վրա դասավորելով կստանանք մեր աղանդերը։ Անուշ փաստորեն բավականին դժվար է խոսել եթերում եւ միևնույն ժամանակ խոհանոցում գործ անել, որովհետեւ երևի ինչքան լավ պիտի իմանաս քո գործը, որ չկարողանաս կենտրոնանալ պատրաստելու վրա, որովհետեւ ես ընդամենը ինչպես տեսնում եք, նույնիսկ ես չեմ խառնում այս սուրճը, ընդամենը պահել եմ, բայց չեմ կարողանում խոսել։ Չի ստացվում երկուսը միաժամանակ։ Այո, իրականում հեշտ չէ, բայց ես սովորել եմ, գիտես, ինձ թվում է դա մամա լինելու նաև շնորհքն է, որովհետև երբ մամա ես, երբ խոհանոցում որևէ բան ես պատրաստում, այդ ընթացքում գալիս է 4-րդ դասարանի երեխան, հետո քո երկրորդ դասարանի երեխան եւ ասում է այս մեկը օգնի, այն մեկը օգնի եւ դու սկսում ես զուգահեռ ինչ-որ բան խոսել, պատմել, դասը սովորեցնել եւ պատրաստել, այդպես հմտանում ես։ Դեռ քանի որ ես ոչինչ չեմ խառնում եւ ոչինչ չեմ կտրատում, ինչպես դուք։ Եթե ուզում ես շարունակես։ Ես էլ պատմեմ հերոսայտողներին հետաքրքիր փաստեր ազնվամորի մասին։ Պարզվում է, որ ազնվամորին բնական ասպիրին է սիրելի հերոստատիտողներ, քանի որ պարունակում է սալիցիլաթթու։ Այ հենց դրա համար է ազնվամորու մուրաբայով թեյը համարվում ջերմության ժամանակ լավագույն դեղամիջոցը, որը շատ արագ իջեցնում է ջերմությունը, դու վերադարձար։ Հենց նոր խոհանոցից գողացել եմ մի ազնվամորի։ Ուր է։ Ինձ համար։ Այսինքն ճանապարհին նաև հաստրել ես այն ուտել։ Քեզ համար էլ բերեմ։ Գնամ քեզ համար ազնվամորի։ Առնվազն երգելով։ Կուզես։ Քեզ համար։ Ազնվամորի բերեմ, հա։ Դեռ ստե մինչև դու գնաս ես շարունակեմ Իսկապես գնա։ ազնվամորու մասին։ Իհարկե։ Հասներ պատմել մեր հերոստատիտողներին։ Ազնվամորին սիրելի հերոստատիտողներ վարդ ազգիների ընտանիքին է պատկանում, այսինքն այն ազգակցական կապերի մեջ է վարդի հետ։ Պարզվում է, որ հատապտուղները եւս ունենում են ազգակցական կապեր։ Ազնվամորին տարբեր գույների է լինում՝ դեղին, ոսկեգույն, մանուշակագույն ու նույնիսկ սև։ Եվ ազնվամորու թեյը օգտագործվում է մրսածությունը հանելու համար։ Բա այսքան լավ բան է ազնվամորին, իսկ ինչքան լավ է, երբ ազնվամորին քեզ բերում է Ինա Խոջամիրյանը։ Ներողություն եմ խնդրում Համլետ, որովհետև ես այո, խոհանոց վերադարձա քեզ ազնվամորի բերելու նպատակով, բայց ասեմ ինչու։ Բայց ինչու Ինան, հիմա կբերի քեզ ազնվամորի, բայց բոլորովին այլ տեսքով, այսքան վիտամիններից խոսեցիր, ազնվամորու հյութ հիմա կպատրաստի քեզ համար եւ կբերի հյութը։ Դու չգիտես, բայց դու շատ համեղ ես պատրաստում։ Սիրելի հերոստատիտողներ, մեր եթերաշրջանի վերջին եթերը հրաշքներ է գործում պարզապես։ Բացառիկ է Ինան այսօր պատրաստում է ազնվամորիով ըմպելիք, ինքն էլ չգիտի թե ինչպես, բայց արդեն պատրաստ է։ Բաժակի մեջ ավելացնի գթալով։ Տեսնում ես որքան հեշտ է խոհանոցը, իրականում բարդ չէ։ Ինչի մեջ ավել այս բաժակի մեջ, այո։ Ինձ խնդրում եմ ազնվամորու մասին բացատրեք խնդիրներով։ Տեսեք, սա պետք է սառչի իրականում, հետո նոր մենք ավելացնենք կրեմը, բայց մենք հիմա ցույց կտանք ինչ է դառնալու։ Իսկ դուք տանը պատրաստելիս սառեցրեք նոր։ Որքան ժամանակ։ Լավ կլինի գոնե կես ժամ մնա։ Մի խոսքով չիզքեյքի այո, նոր տարբերակ ենք պատրաստում։ Չիզքեյք, որը դոնդողով չէ։ Այո։ Ահա։ Եվ բաժակի մեջ է։ Այո, այստեղ կարող ենք ավելացնել կիտրոն եւ հյութ, ջուր։ Ջուրը կարող ես ավելացնել եւ պատրաստ է։ Իսկ մենք այստեղ կավելացնենք ազնվամորի, Համլետ, Այո։ ձեզ կոկտեյլ եմ բերում։ Ես սրտատրոպ պարզապես սպասում եմ։ Տանեմ։ այո։ Ընտրում եմ այս պահը պետք է ֆիքսել։ Սա պատմական պահ է մեր եթերում։ Գալիս եմ խոհանոցից, քիչ է քեզ համար կոկտեյլ եմ Սա բերում։ պատմական պահ է ուղղակի սիրելի հեռուստադիտողներ, վերջին եթերով։ Վաու։ Դու ես պատրաստել։ Ամբողջ։ Գիտես, ջանք չեմ խնայել, որ դու ունենաս առողջարար, վիտամիններով հարուստ, Զովացուցիչ այս ըմպելիքը։ Անուշ Մայրիկի հետ։
Շատ համեղ ես էլի արսայտողներ։ Ծառույցն է պակասում։ Իրոք։ Ես էլ երբևէ Շատ համեղ է։ անպայման կփորձեմ ինչ Ես էլ գամ Ինայի համար պատրաստել։ Այո, իրականում համեղ է։ Ինայի համար դեռ կպատրաստենք։ Վայ, Հիմա Երաժշտություն մտածեցիր։ Այսօր միասին քիչ ենք երկել, միայն Նյու Յորքն ենք երկել, հասկանում ես։ Լայզա Մինելի դուետը Բայց կարծես։ Նյու Յորքն ենք երկել, երևի պետք է էլի Նյու Յորքի մոտիկներով մտածել։ հետաքրքիր է։ Անուշ։ Սկսեմ գրել։ դուք մինչև մտածեք, ես ասեմ, որ այս մեկը արդեն պատրաստ է։ Դե իհարկե անանուխի տերևը, որը կանաչ գույն կհաղորդի, գեղեցկություն կհաղորդի։ Ահա, ասում են մեկ անանուխի տերևը կարող է թանկացնել այս աղանդերի արժեքը։ Իսկապես շատ գեղեցիկ է։ Անուշ, փշրված բլիթի վրա ինչ է իր ավելացրել, կասես, ես ուղղակի ստեղծագործում եմ։ Բոված նուշ եւ կարակ։ Նուշ եւ ահա։ Կրեմ պանիր եւ սերուցք։ Եվ անանուխը գագաթին։ Լավն էր։ Մոշը պանիրն ու ազնվամորին Ինչ։ եւ անանուխը գագաթին։ Եվ անանուխը գագաթ, շատ լավ։ Դες հիմա սա պիտի եկենք Նյու Յորքի մոտիկներով։ Չէ։ Չէ։ Հիմա հենց մեր այսօր անցնի Անուշի կադրին, ահա, ես քեզ այդ ընթացքում ցույց կտամ։ Մինչև դուք կորոշեք, ես արդեն ասեմ, որ պատրաստեցինք երկրորդը։ Նույն ձևով հիմա կզարդարենք։ Ահա։ Իրականում կարող ենք նաև հատապուտուղը ճզմել եւ ճզմած դնել մեջտեղում։ Եվ մի քանի հատ հապալաս։ Իհարկե անանուխի տերևները։ Հիմա սա դնում ենք մի կողմում, ահա այսպես, և ավարտին հասցնենք սուրճը։ Մենք մեր փորձերն իրականում ժամանակի սղության պատճառով դժվար է ստացվում, փորձերի կարիք ունենք կարծես։ Ամառային արձակուրդների ընթացքում մենք Բայց ես գրում եմ սպասի։ Ալլա պանիրով մեկ բաժակով։ Անուշ։ Սուրճը, Փաստորեն այս կոկտեյլը, որը մենք հյուրասիրեցինք Համլետին, սա մեր այսօրվա պլաններից դուրս էր։ պլաններում էր։ Պլաններում էր, որովհետև իրականում պատրաստել որևէ աղանդեր եւ այդ մի քանի հատիկ հատապտուղը չտանել, չդարձնել որևէ հյութ, իհարկե անհնար կլինի։ Մի քիչ անանուխ նույնիսկ կարող ենք այնտեղ ավելացնել, մոռացանք։ Ես քեզ համար կարող եմ ավելացնել այստեղ արագ պատրաստել, եթե մենք ունենք այդ ժամանակը։ Կամ էլ քիչ հետո Եթե դեռ չեք որոշել, թե ինչ եք երկել, որոշեցիք։ Մի քիչ ժամանակը սողեր, բայց առաջին կրկներքը մենք գրեցինք այս ընթացքում։ Ապա Փշրում ես բլիթը, բոված նուշի հետ,
Մոշն ու ազնվամորին դնում գագաթին Շատ Հալած պանիրով ու մեծ բաժակով Ստանում թխվածքը այս սիրուն Անուշ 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 լինի սելի երուսադիտողներ Այ, 5 րոպեում դժվար էր Իսկապես փորձեցինք։ մեծ պատասխանատվություն էր սա։ Սա Կարևորը ավելի շատ դաժան էր, քան գեղեցիկ եթե էր ես ու գնայի եւ ստացված։ խառնեի այդ սուրճը Ինչու ես թերագնահատում։ Հազար ներողություն, այսօր մեծ բան է տեղի ունեցել Ինան պատրաստել է սուրճ մեր Ես խոհանոցում ոչ Ստատիտողներ Եվ ոչ չափազանց միայն։ կարևոր է միշտ Հյութը։ իրար քաջալերել, միշտ ոգևորել դիմացինին, ձեր ընկերներին, լավն է բոլորին, այս սովածուցիչ այո, եւ ուտելիքը։ թևեր տալ։ Տեսնում եք, երբ Ինայից խնդրում ես մոշ, նա քեզ բերում է մոշի մի ամբողջ սիմֆոնիա Իսկ երբ Համլետին բերում ես Մոշի մի ամբողջ սիմֆոնիա, նա քեզ Ազնվամորու։ համար ստեղծագործում է։ Հրաշալի է Շնորհակալություն, Թող այսպիսի Անուշ առավոտները շատ լինեն սելի երուսադիտողներ Անուշ շնորհակալություն Ինձ Անուշ թվում է լինի։ իսկապես զովացնող մի քանի բան ստացանք, որը միասին եւս շատ համեղ կլինի Իսկ մենք շարժվում ենք առաջ Այո։